Հայաստանի նոր սարքը քո սրտին Երբ խոսքը գործ է դառնում Հավատը ուժ է ցնկում Տիկին Ավանեսյան քիչ առաջ Նիկոլ Փաշինյանը իր խոսքում նշեց, որ ժամանակին թոշակառուները իրենց համար անհրաժեշտ կալորիաների համար գումար չեն ունեցել, թոշակ չեն ունեցել, որի համար կարողանան տալ եւ վճարել։ Այսօր առավոտյան, երբ վարչապետը հրապարակել էր ցուցակը, թե որտեղից է մեկնարկելու քարոզարշավը, մենք սպասում էինք այնտեղ ձեզ եւ մի տարեց մարդ կար, ով սպասում էր, որ դուք պիտի գնաք եւ իր հարցը բարձրաձայն էր, նշում էր, մենք իր հետ իհարկե խոսեցինք, բայց ինքը անձամբ սպասում էր ձեզ, ասում էր, չէ, ես պիտի նախարարին ասում էր, որ իր համար անհրաժեշտ դեղորայքները բացի այն, որ անվճար չեն տրամադրում, այլև փոխարինող տարբերակներ են առաջարկում ավելի ցածր գնով, ասում է, դե եթե պիտի ես այդ դեղը տամ եւ առնեմ, ինչի են ինձ փոխարինող առաջարկում, այս պարտադիր ապահովագրության շրջանակներում այս խնդիրները ի վերջո լուծում երբ կստանան։ Դե տեսեք, 1200 անվանում դեղորայք է մտել ապահովագրության ցանկ, պատկերացրեք, տարիներ առաջ դա եղել է, սկսել ենք 2-300-ից 1002 անվանում դեղորայք, ամեն առևտրային անուններով համապատասխանում է ինչ-որ ազդող նյութի դեղորայքի և դա նորմալ պրակտիկա է, որ այո, կարող է լինել նաև փոխարինող բրենդը, ունենք դեպքեր, երբ որ 5-ից 6-ից ավել բրենդային անվանումները ներկայացված են, փոխհատուցվում են և դրանք թանկարժեք դեղեր են, բայց չի նշանակում, որ մեր ապահովագրությունում փակում է ամբողջ առևտրային անվանումները այն ինչ որ Հայաստանում կա եւ մեր նպատակն է փակել մարդկանց առաջնային կարիքները եւ սա այսօր այն հնարավորությունը ինչ որ կա, կարծում եմ հեղափոխական պատմական քայլ էր։ Հիմա այո, մենք բոլորս ցանկանում ենք, որ այս համակարգը կայանալուց հետո նաև զարգացում ապրի, ինչը անընդհատ շարունակաբար լինելու է։ Մենք անգամ այս ընթացքում արդեն որոշ անվանումներ ունեցել ենք, փոխել ենք, ավելացրել ենք, սա անընդհատ աշխատանք է։ Բայց Տիկին Ավանեսյան հատկանշական այն էր, որ պապիկը դժգոհում էր, որ ապահովագրության ցանկում ներառված դեղորայքներն էին, որոնք իրեն չեն տրամադրում, նաև խոսեց, ասեց, պիտի գնամ 5 ժամ պոլիկլինիկայում հերթ կանգնեմ, հետո այդ գրագրությունը եւ այլն, անընդհատ ինչ-որ բողոքներ են ներկայացնում, իհարկե, երբ որ մենք փորձում ենք հակադարձել, որ ամեն դեպքում թոշակը բարձրացրել էին եւ այլն այս կոմենտով, ասում էին, բայց դե գնաճնել է, հիմա ամբողջ ապրանքները թանկացել են, մենակ լուցկին է, որ չի թանկացել։ Դե նայեք, ընդհանրապես հիվանդանոցից կամ պոլիկլինիկայից կամ դեղատնից ծառայություն ստանալը որոշակի ժամանակ է պահանջում։ Հիմա պիտի ունենանք բուժման սխեմա, ինչը նշանակում է, որ պիտի խորհրդատվություն իրականացվի։ Պիտի դուրս գրվի էլեկտրոնային դեղատոմս եւ դրան համապատասխան դեղատնից գնում չէ, ստանա արդեն դեղատնից։ 4 ժամ անցկացնելու եւ խորհրդատվություն ստանալու եւ դրա դիմաց ստանալ անվճար պետության կողմից փոխհատուցվող դեղորայք դա եղել է անհասանելի երազանք, հարգելիներս, տասնյակ տարիներով դա եղել է անհասանելի երազանք։ Մենք այսօր դա ունենք որպես արդեն փաստ, որպես 100 հազարավոր քաղաքացիների կողմից շնորհակալության եւ գնահատանքի մեծ արժանի երևույթ։ Իհարկե պլանային դեպքերը մենք պետք է այստեղ էլ լինենք շատ իրատեսական ամբողջ աշխարհում բժշկական օգնություն ստանալուց պլանային դեպքերից այո կան հերթագրումներ, կան հերթի տրամաբանական սպասարկում։ Տիկին Ավանեսյան եւ խնդրեմ անդրադառնաք նաեւ վեդիում տեղի ունեցած սահմռկեցուցիչ դեպքին եւ այդ ընթացքում նաեւ բացահայտվեց, որ ընտանիքի երեխաները, ինչպես նաեւ մայրը առողջական խնդիրներ ունեն, ուզում եմ իմանալ դուք օրինակ գործընկեր նախարարության, սոցիալ հետ քննարկումներ ունեցել եք, ինչ եք փորձում անել։ Ես եմ շնորհակալ ձեզ, Ժորժ ջան։ Տեսեք, իհարկե եւ սոցիալնախարարության եւ տեղական իշխանությունների հետ մեր մասնագիտական թիմը, մորում անկանվան բուժօգնության կազմակերպման թիմը իրենք միշտ աշխատում են եւ սա ինստիտուցիոնալ ձևաչափ է աշխատելու, քանի որ մեր ոլորտում ամեն ինչ առնչվում է բժշկական գաղտնիքի հետ, ես որևէ ավել բան չեմ կարող այս պահին ձեզ ասել։ Ես ասեցի, աշխատանքները ինստիտուցիոնալ ձևաչափով մեր համապատասխան կառույցների կողմից համակարգված է։ Իսկ Տիկին Ավանեսյան դուք
Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի իրավապահ մարմինների գնահատականը այդ ամիսների ընթացքում ինչպիսին է, ձեզ պատշաճ են աշխատել, ճիշտ են աշխատել, թե այդուհանդերձ թերացել են։ Ես կարծում եմ գնահատականը տրված է, եղել են ազատումներ, դրանից ավելի հստակ գնահատական ինչ ենք ակնկալում։ Երեք վարչապետն էլ այս հարցին անդրադարձել է, եւ մենք պետք է շատ զգայուն լինենք նման երևույթների հանցագործությունների նկատմամբ եւ զրո հանդուրժողականություն ունենանք, բայց նաև պիտի նաև որպես լրագրողներ, նաև որպես կարևոր հանրային կրթական դեր ունեցող անձինք մենք միասին պիտի մեր երեխաներին, մեր ծնողներին նաև որոշակի կանխարգելիչ կրթական աշխատանք տանենք, եւ սա էլ շատ կարևոր գործ է։